Հայաստանի ապահով եւ անվտանգապական Եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Սալիկների 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները Ideal System.am։ Տեղյակը եւ ամեն ինչ իրականությունը դասի։ Շնորհակալություն։ Այս օրվա հետ։ Ինչ օրվա խորհուրդ է։ Այսինքն եկեք խորհուրդ կապացի։ Հասա։ Ինչո՞ւ է կարող օրվա խորհուրդը դա այսօր ամբողջ ազգը հավաքվել է, որպեսզի հիմնական վերակառուցվել է, բոլորն էլ հավաքվել են այստեղ, իմ այն ցանկությունը, որ Աստված թող պապան լինի մեր ազգին, մեր ժողովրդին, թող Աստված երես չթեքի, մենք հավատացյալ ժողովրդ ենք, առաջի քրիստոնյազն ենք, ուրիշ ծրում Աստված երես չթեքի, մեր կողքին կլինի, մեր ազգի կողքին, մեր պետության կողքին։ Շնորհակալություն։ Դուք աջակցում եք, Բագրատ Սրբազանին։ Ես ոչ մեկին չեմ աջակցում, չեմ էլ աջակցելու։ Մնացածը ես ձեզ կասեմ հատա։ Ինչո՞ւ պարոն Ծառուկյան, դու՞ ես դարձել վերջին տարիներին ինչպես ձեր հակապատ գործ հարուցվես, դուք սկսեցիք էլի այդպես մեր քաղաքական շատ пассив դիրքերից հանդես գալ, ինչու՞ ճնշեցին այդ քրեական գործով։ Ոչ մի բանով չեն ճնշել, ես ձեզ նորից եմ ասում, Ծառուկյանին ոչ մեկը չի կարա ճնշել, ես ասում եմ, կգա ժամանակը, կգրավիրեմ ձեր բոլոր հուզող հարցերը կտակ, Ծառուկյանը իր տեսակետը կասի, ձեր բոլորի շնորհակալություն, խնդրում եմ ձեզ։ Մի անգամ անցկացրած օրերը ձեզ համար ճնշում չի եղել իշխանության կողմից։ Ոչ մի ճնշումը չի, ինչ ճնշում ասես։ Այսինքն դուք ընդունում եք, որ նորմալ է, որ ԱԱՀ-ը մեկուսանում անցկացրեցի քրեական ցանկացած քաղաքական գործի, ցանկացած մարդ պետք է պատասխան տա օրենքի առաջ, եթե դու մեղավոր չես, դու քե պետք է ասենք, թե ինչ որ բանից վախենաս։ Հիմա դուք ընտրակաշարք բաժանել եք, թե ոչ։ Ես ընդհանրապես ընդհանրապես չեմ բաժանել, որը դա բոլորն էլ գիտեն, ամեն միշտ տեղյակա, որը բացահայտում է, լիարժեք ասենք, թե եղել է 3000 հոգու, որը լիարժեք հարցը քննել են, կանչել են, գիտեք, հանրապետությունում եք, մարզերով Երևանով, եւ ոչ մեկը չկա, որ ասի ճարական ընդրակաշարք կա։ Բայց դուք չեք արդարացվել, գործը դեռ Դես գործը քնվում է, թող քնվի, բայց դուք եք դենց անհանգստանում հիմա։ Ես չեմ անհանգստանում, ամեն ինչ նորմալ է։ Ձեր գործը ապօրինի է ճանաչվում տվյալխազության կողմից, պարոն Ծառուկյան։ Դե գործը որ հարուցվել է, դրա հիմա վրա հաստատվել հարուցվել է, բայց կգա ժամանակ, ամեն ինչ քնվում է, ամեն ինչ փաստաթղթերներ կան, ամեն ինչ ցել կա, ամեն ինչ իրատեղում կլինի։ Իսկ ձեր քաղաքական ուժը, պարոն Ծառուկյան, այս ժանում, երբ որ Հայաստանում տարբեր գործընթացներ են տեղի ունենում, ինչու որևէ դիրքորոշման հանդես չեք գա։ Օրինակ սահմանազատման եւ այլն։ Ես ձեզ ցավը տանեմ, ասում եմ, այսօր ոչ տեղնա, ոչ օրնա, ոչ ժամանակնա, ցույց տվեք, մենք գնանք, մեր գույրերի հետ եմ եկել։ Գնանք այնտեղ, նոր մնացած ասի, ձեր բոլոր հարցերին կպատասխանեմ, հա, բոլորիդ հարգում եմ, ընդունում եմ։ Ինձ ես ուզող հարցեր կա, ծխտի վրա գրեք, պատրաստ եք, հնարություն կլինի ձեր հարցերը կտակ։ Դուք 2026-ի ձեր անունը ո՞նց է, ներողություն, ձեր անունը ո՞նց է, ձեր անունը ո՞նց է։ Շուղիկ ջան, տես 10 հոգի մարդ կա, 50-ատ հարց տվեցի, ցավը տանամ։ Գոնե պետք է հնարավորություն տաս, որ իրեն կտա։ 26-ի խորհրդարանում ձեզ տեսնում եք, պարոն Ծառուկյան։ Ես ասի բոլոր հարցերին, բայց հիմա ոչ մի հատի չեմ պատասխանում։ Ձեզ տեսնում եք քաղաքականության մեջ։ Ես ասում եմ, ես դեռ ոչ մեկի հարցին չեմ պատասխանում։ Թող մնա գաղտնիք, դա ավելի լավ չի։ Մենք ուժ եք ասել ժամանակին, ուզում ենք հասկանալ դուք ձեզ տեսնում։ Այսինքն հիմա դուք ուզում եք որ զբաղվեմ, թե չեք ուզում։ Ձեր կապը։ Չէ, չէ, բայց դուք որպես քաղաքացի ուզում եք զբաղ։ Թող մեր ցարցային լինի, պարոն Ժարուկյան, մասնակցել եք թե ոչ։ Մենք քննարկենք, կասենք։ Շնորհակալություն։ Դուք արտախորհրդարանական մի քանի ուժի հետ հանդիպում եք։ Շողիկ ջան, ցավը տանեմ։ Հանդիպում եք տեղի ունեցել։ Դուք պատրաստ եք միավորվել։ Բակական ոչ մեկի հետ հանդիպում չի եղել, ես ոչ մեկի հետ չեմ միավորվել, ուրիշ։ Օրինակ Բակակ Քալստանի հետ հանդիպել էի։ Բակակ Սրբազանը վաղուցվա մեր ընտանիքին բարեկամ մարդ է, որ ասենք թե շփում եղել է իմ ընտանիքի հետ, ես ոչ թե առանցին տեղ եմ հանդիպել, այլ հրավի եկել եմ այդ տանը, որը ճաշենք հրավիրել եւ լիարժեք ասենք քաղաքական աջակցության մասին խոսք։ Ոչ։ Ինչպես եք վերաբերվում եկեղեցու իշխանության հաշվարկական գնալու խայլին։ Այսօր ես ասում եմ, մենք քրիստոնյա ազգ ենք եւ բոլորն էլ պետք է մասնակցեն այս առիթին, կապ չկա, այսօր պետք է չտարանջատել եկեղեցի կառավարությունը, մենք հավատացյալ ժողովուրդ ենք։ Շնորհակալություն։ Հարգալի ծառայություն, հարգալի ծառայություն։